Բարև ձեզ, հեռուստադիտող բարեկամներ, Ստեփանավանի քաղաքապետը դարձել է տարվա լավագույն քաղաքապետ։ Այս իրադարձությամբ մենք գտնվում ենք մայրաքաղաք Երևանում, մասնավորապես Օպերայի և Բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքում, Արամ Խաչատրյան համերգասրահում, տեղի է ունենում այդ միջոցառումը, որի ընթացքում էլ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանը քիչ առաջ պարգևատրվեց։ Քիչ առաջ Կարմիր Գորգով անցան տարվա լավագույններ, այդ թվում նաև Միքայել Ղարակեշյանը։ Գնանք ներս տեսնելու համար ինչ է կատարվում այնտեղ։ Համազգային վստահություն խորհուրդը արդեն 6 տարի իրականացնում է տարատեսակ միջոցառումներ, որոնց նպատակն է հասարակությանը ներկայացնել նույն հասարակության կողմից վստահության արժանացած գործիչներին, կազմակերպություններին և ընկերություններին։ Տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ 2016 ամենամյա անվանակոչում խորագրով միջոցառումը տեղի է ունենում Արամ Խաչատրյան համերգասրահում։ Ելույթներով հանդես են գալիս նախաձեռնողները, նշում, որ տարվա լավագույնները ընտրվել են հաշվի առնելով սոցիոլոգիական հարցումները։ Արդեն 6-րդ տարին անընդմեջ մեջ համազգային վստահություն խորհուրդը կազմակերպում է տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ ազգային մրցանակաբաշխությունը, մրցանակ ստացողները որոշվում են սոցիոլոգիական հետազոտությունների և փորձագիտական գնահատականների արդյունքներով։ Վերադառնանք միջոցառման ամենասկզբին, Օպերայի և Բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքի առջև հավաքված են հարյուրավոր մարդիկ։ Մրցանակակիրները եկել են թիմակիցների հետ և սպասում են միջոցառման մեկնարկին, մեկնարկ, որն արդեն իսկ խոստումնալից էր։ Կարմիր Գորգով անցնում են 2016-ի լավագույն անձին և կազմակերպությունների ներկայացուցիչները, հնչում է Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի անունը։ Միքայել Ղարակեշյան, Կարմիր Գորգով անցնելուց հետո Արամ Խաչատրյան համերգասրահի նախասրահում հյուրերը միմյանց ողջունում են, որին էլ հաջորդում է մրցանակաբաշխությունը։ Միջոցառմանը ներկա էր տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը, վերջինս մրցանակ հանձնեց Հայաստանի համայնքների միության նախագահին, որից հետո հանդիսատեսին ներկայացվեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի մասին պատմող փոքրիկ ֆիլմ։ Միքայել Ղարակեշյանն արդեն 4 տարի ղեկավարում է Ստեփանավանը։ Այս տարիների ընթացքում քաղաքը լուսավորվել է, հիմնանորոգվել, ասֆալտապատվել, վերանորոգվել են կենտրոնական և այլ փողոցներ, կատարվել են կանաչապատման հսկայական աշխատանքներ։ Պատահական չէ, որ 2016 թվականին Ստեփանավանում տեղի ունեցած քաղաքապետի ընտրությանը մասնակցեց 8000-ից ավելի քաղաքացի, որոնց 99%-ը կողմ էին քվեարկել, որ առաջիկա 4 տարիները ևս քաղաքը ղեկավարի Միքայել Ղարակեշյան, Միքայել Ղարակեշյան։ Մրցանակը ստանում է Լոհու մարզի Ստեփանավան համայնքի ղեկավար Միքայել Ղարակեշյան։ Անմիջապես հետո հայտարարվեց 2016 թվականի լավագույն քաղաքապետը ճանաչվել Միքայել Ղարակեշյանը։ Մրցանակը քաղաքապետին հանձնեց համազգային վստահություն խորհրդի գիտական քարտուղար Ահարոն Ադիբեկյանը։ Հանրային ծառայության ոլորտում սոցիոլոգիական հետազոտությունների և փորձագիտական գնահատականների արդյունքում Լոհու մարզի Ստեփանավան համայնքի ղեկավար Միքայել Ղարակեշյանն արժանացել է տարվա համայնքի ղեկավար անվանակոչման։ Ձեզ
Բարի երեկո ձեզ, շնորհալում եմ մեր բոլորիս։ Մենք ամեն տարի գնահատում ենք տեղական իշխանությունների եւ կառավարության վարկանիշը կարողությունները։ Եվ ասեմ, որ դիմերին գերազանցել անհնար է, եւ որ բնակիչը խնդիր ունի, վազումա գյուղապետարան, քաղաքապետարան, դերի փող չունի, հասի փող չունի, ուսանողը վճար չունի, հազար մի բան կա, որ նրանք օգնում են սոցիալական ծրագրերով։ Բացի դրանից, մենք շատ ենք խոսում բնակության արտահոսքի մասին, բայց վստահեցնում եմ, մենք ունենք բնակավարեր, որտեղ բնակցությունը աճում է, դպրոցները աշխատում են, մանկապարտեզներում կան երեխաներ, զնդարանում նորածիների թվականը կպահպանվում է նույն մակարդակի վրա։ Դրա համար մենք ընտրել ենք այն համայնքները, որտեղ ապահովում է բնակցության քանակը աճը, սոցիալական ծրագրեր կան, և ամենակարևորը, որ ամեն տարի շարունակում են ընտրել նույն մարդուն, քանի որ նա արդար, բարեսիրտ, ծառայող է իր ժողովրդի համար։ Ինչ համար եկեք շնորհավորենք։ Ես վստահ եմ, որ Ստեփանավանը մեր սիրած վայրերից մեկն է, ամառվա տափին մենք միշտ վազում ենք Ստեփանավան, որտեղ միշտ բարեհամբույր ընդունելություն ենք ունենում բնակության կողմից։ Տարվա լավագույն քաղաքապետի կոչումը ստանալուց հետո Միքայել Ղարաքեշիշյանը հանդես եկավ ելույթով։ Վերջինս շնորհակալություն հայտնեց առաջին հերթին իր համակաղակացիներին համատեղ աշխատանքի համար, նշելով, որ այս մրցանակը նաև նրանց է պատկանում։ Հաջորդիվ քաղաքապետը շնորհակալություն հայտնեց համազգային վստահություն խորհրդի ներկայացուցիչներին աշխատանքը գնահատելու համար։ Շնորհակալություն ստեփանավանցիներին համատեղ աշխատանքի համար և շնորհակալություն բոլորին, ովքեր գնահատել են մեր աշխատանքը, սիրով հրավիրում ենք մեր քաղաքը։ Քաղաքապետի ելույթից հետո շարունակվեց մրցանակաբաշխությունը, ելույթներով հանդես եկան հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչները։ Այսպիսով հայտնի են 2016-ի լավագույնները, ովքեր կոչումների արժանանալուց հետո ևս պետք է աշխատեն հանուն հասարակության շահի և բարօրության։ Համազգային վստահություն խորհուրդը մրցանակներ շնորհելուց զատ նաև ողջ տարվա ընթացքում հետևում է տվյալ անհատի կամ կառույցի գործունեությանը և փորձում անել այնպես, որ ուշադրության արժանանան բացառապես նվիրյալները, մարդիկ, ովքեր շարունակում են իրենց ոլորտում ներդնել առավելագույն ջանքեր, հասնելով լավագույն արդյունքների, ինչպիսին է օրինակ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Նշենք, որ Ղարաքեշիշյանը տարվա լավագույն քաղաքապետի կոչման արժանանում է երկրորդ անգամ։ Եվս մեկ անգամ շնորհավորում են քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանին, Ստեփանավանի քաղաքապետարանի աշխատակիցներին և ստեփանավանցիներին այս իրադարձության կապակցությամբ, և տեղեկացնում, որ սա Ստեփանավան Նյուզ հաղորդաշարի տոնական թողարկումն է։ Ստեփանավան Նյուզ հաղորդաշարը դառնում է 1 տարեկան։ Ուղիղ 1 տարի առաջ մեկնարկեց հաղորդումը, որը միտված է հասարակությանը ներկայացնել Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասները, այսօր էլ բացառություն չէր։ Շնորհավորում ենք նաև հաղորդման 1 ամյակի կապակցությամբ։ Մնացեք խաղաղությամբ, ծտեսություն։